էլեկտրաէներգիայի թանկացում 10 դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում։ Բաղնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առած սալիկներն են, հաներ զոքանչ հավաքածու։ Պետք է գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալական է։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Պրեմիերա, միջազգային գրանցում ունեցող, առաջին, հայկական, երաժշտական ձևաչափ, երրորդի թերաշրջան։ Հարյուրավոր երգեր առաջին անգամ կներկայացվեն հենց այս բեմից։ Այսուհետ կբացահայտվեն ոչ միայն երգեր, այլ նաև հեղինակներ։ Եկուս աշխան իմ նելինի, կոնաման էլ չեմ գտնի։ Լսումները շարունակվում են։ Ում եք տեսնում կատարող։ Տեսնում եմ իհարկե Գարիկ Պապոյան։ I'm okay with that։ Հակի տարազեր, ինքը մուրազեր, իմ չքնաղ յարը, սարի մարալը։ Ես պատկերացնում Գարիկը ոնց պետ երկը Նամ սիրած յորս, ավեսում եք երկել Ռատատատա, ռատատատա, ռատատատի տարատի տարատա։ Մեր կացրեց քեզ Գարիկ, ու նա ասեք այո անցնեմ երկրորդ փուլը։ Դարձիր երբում կորած մի հուշ։ Ոչ, ցավոք ոչ։ Ես էլ եմ ասում ոչ։ Ինձ համար շատ պլագիատ երկեր էին։ Բարդ է տանտերը 7 հատ նոտա չի։ Գերնանեի նանցնենք մոտ պատմություններին։ Բուրզար մեկ որ դենք հանդիպել, որտեղ ենք հանդիպել։ Գրիշը միացել աղջիկա տեսե նայ հլա իրեք ժամ կնումա։ Հիմա ես հավատում եմ, որ սերը արթնացնում է քո մեջ պահված հույսերը այն անմար։ Ես ամեն խոսքին հավատացի, ամեն խոսքին։ Վերառնենք ու սամարնենք այս գիշեր հազարում յուր գիշեր Ուզենանել չեն կարա, չուզենանել չեն կարա։ Ես ասում եմ այո, ոչ, ասում եմ ոչ։ Ցյուն աղջիկա բոյով։ Երկին ասում եմ ոչ։ Գունեղ։ Արև։ Ինձ գրքիր, որ ես հասնեմ վերև, շատ Քանի որ ես երկը չանցավ, ես երկը մնաց։ Իսկ մնաց, գիտես, որտեղ օդում, իսկ դու կարող ես այն օդից վերցնել եւ անել այն, ինչ պատկերացնում ես, որ մենք պետք է անենք։ Եղավ Գարիկ։ Չո, թեց է հա, տենց, հա։ Չէ, քան չեք, Անյակ ես վերջը վերջը բերես։ Հույսս դու է իր վերջում, գոնե ասի, արի, հա փորձենք, լավ, թող մնա այս։ Պրեմիերա Նախագիծ վրա սպրեզը բերում նոր անուններ, նոր երգեր։ Լսումները շարունակվում են։ Պրեմիերա հեռուստանախագծի 3-րդ եթերաշրջանը շարունակում է լսումների փուլը։ Երկարատև լսումները մոտենում են ավարտին։ Լիանա Թորոսյանին եւ Սերոժ Սարգսյանին հերոստադիտողը կհիշի պրեմիերա երկու նախագծից։ Նրանց «Գիտես ես կգամ» երգը, որը ներկայացրեց Սուսաննա Պետրոսյանը, երգը սիրվեց եւ եզրափակիչ փուլում շահեց Ռադիո Վանի մրցանակը։ Շահում է Սուսաննա Պետրոսյանը։ Հաճախություն։ Սերգեյ Սարգսյան եւ Լիանա Թորոսյան, համեցեք բեմ։ Ահա Ռադիո Վանի հաղթող երյակը, կատարող Սուսաննա եւ հեղինակները։ Շնորհակալություն։ Սակայն հաղթանակի բերկրանքն այս երկու հեղինակներին հանգիստ չէր տալիս։ Այս եթերաշրջանում նրանք տրամադրված են ավելի քան մարտական։ Եկել են հաղթանակի ետևից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք Լիանան եք Թորոսյան։ Այո։ Այո, եւ նորից որոշել եք գակ։ Չնայած որ ունեցաք լավ հաջողություններ անցած նախագծում։ Այո։
Իսկ ինչ ձեզ բերեց Լիանա ջան նորից մասնակցելու? Առաջին անգամ քայլեր արեցինք մասնակցելու պրեմիերա 2-ին, չենք պատկերացնում գաղափար չկար անգամ, թե ինչպես կլինի, ուր կհասնենք, քանի փուլեր կարող է երկը անցնել, բավականին իրոք հետաքրքիր է շատ, եւ այդ ճանապարհը երբ վերջում լիներ է եւ ընդհանրապես ֆինալում գտնվել է եւ այդքան ձայներ հավաքել ինտերնետում, մի խոսքով ես համարում եմ այդ երգը հաղթանակած, քանի որ երկրորդ տեղ, բայց շատ-շատ ձայներով հասած այդտեղ, ինձ համար դա իրոք հաղթանակ է։ Շատ-շատ գոհեմ նախագծից նախորդ, ընթացքում բաներ կարևոր ինձ դուր չէր գալիս, բայց վերջնական արդյունքը այն ամենալավագույն արդյունքն է, որը կարար լիներ։ Ցանկալի էր առաջի տեղը վերցնենք, բայց երկրորդն է լավ, ոնց չի որ շատ վատ անում։ Չէ, մենք չենք եկել այն սկզբունքը, որ կարևոր մասնակցությունն է եկել ենք հաղթելու համար։ Շատ ճիշտ։ Հիմա եկել ենք այդ բացը լրացնելու, անկեղծ ասած։ Չէ, երկրորդ էր նախորդ, իսկ այս անգամ առաջինը կլինի։ Փորձենք, պետք է որ։ Այսօր ներկայացնում եք 6 երգ, չէ, որից 4-ը քոնն է, Լիանա ջան։ Որից 4-ը հեղինակային երգեր են, 2-ը էլի համահեղինակ եմ Սերգեյ Սարգսյանի հետ։ Շատ լավ կլինի, որ հաղթանակ լինի, բայց ամեն դեպքում մասնակցությունը դա եւ ժյուրիի կարծիքը, եւ ժողովրդի կարծիքը, ինչպես նախորդ երգը փաստեց, արդեն հաղթանակ է, կարծում եմ, որ ես կկարողանամ այս անգամ նույնպես այդ ամեն ինչը ունենալ։ Մենք ձեզ պետք է խնդրենք, որ մեկ տուն եւ մեկ կրկներք երգեք, որպեսզի մենք հասցնենք, լսենք եւ շատ բարի հասկանանք։ Անձրևը Սերգեյ Սարգսյանի խոսքերով իմ փոխարենը Անտանելի կարոտում եմ քեզ Անկարելի ապրել այսպես Երազում անգամ չեմ կարող տեսնել քեզ սիրել քեզ գրկել մտածել քո մասին չեմ կարող ձայնը քո Անման ձայնը քող
Ամբերջ կես իրել, իմ փոխարեն։ Եկեք Սերգեյն է լրալ։ Սերգեյ։ Ողջույն բոլորին։ Ողջույն։ Փոցեք։ Լավ, շնորհակալություն։ Շատ ավելի լավ, քան մինչև ձեր երկերը։ Մինչև ձեր երկերն էլ լավ էր կան, բայց ամեն այսպիսի երկերի շնորհիվ մի տեսակ ոգևորվում ենք, ոգևորվում ենք, իրոք շատ ենք ոգևորվում։ Մի ընդհանուր կարծիք ձևավորվեց, որ ուզում իմանաս։ Իրոք ես ում ասել մեծագույն կեցեսը, որ հնարավոր է։ Լուրջ եմ քեզ ասում։ Շնորհակալ եմ։ Շատ հրաշալի է ստեղծագործում։ Կարևորը յուր օրինակ, եթե քո երգը նման է, նման է քո մյուս երգին, ոչ թե ինչ որ երգերի, որ ես լսել եմ կամ նման է ինչ որ մեկին, դա ձեռագրի մասին է խոսում։ Ես նախ եւ առաջ ուզում եմ ձեզ շնորհավորել, որովհետեւ դուք ունեք ձեր ձեռագիրը։ Դա ամենակարևորն է, բայց ես ուզում եմ առանձնացնել Անձրևը, որ ինձ ավելի շատ դուր եկավ, կուզեի նշել իմ փոխարեն երգը, ինձ շատ դուր եկավ այդ երգը։ Ես օրինակ բոլորն էլ կվերցնեի նախագիծ, իսկապես բոլորը հետաքրքրեն, բայց ես անձամբ երկուսին կտամ իմ բարձրագույն դեսպինը։ Մերսի, երկուսը, մերսի։ Շնորհակալ եմ շատ։ Գիտես Լիանա ջան, ես էլ ուրեմն առանց պայմանավորվելու կամ իրար հետ կիսվելու այստեղ տես Շուշանի տեսակ։ Դու տեսակ ես։ Առաջին եւ երրորդ երգերն եմ նշել այս պահին ինձ համար։ Եվ հավանեցի իմ փոխարենը։ Շնորհակալ ենք։ Եվ այսպես միանշանակ ձեզ մոտ անցնում է Արև երգը, երկրորդ փուլ, Անձրևը եւ իմ փոխարենը։ Կարևոր ընդհանուր առմամբ ժյուրին շատ ոգևորված էր, դա անկեղծ ասեմ, որ ուզում հիշեմ, թե որ մեկի մասին այդպես շարայել այսպիսի բառեր ասել, երևի թե սա առաջին անգամ է։ Լիանա ջան, անկեղծ խորին շնորհակալություն ժյուրին, շատ-շատ մեծ, որովհետև յուրաքանչյուրի կարծիքը իմ համար եւ կարծում եմ Սերոժի համար էլ ահա շատ կարեւոր է, որովհետև մենք իմանալով, որ ժյուրի անդամներն են նստած մեր ամենաշատ սիրած անձնավորությունները, իրոք չենք մտածել, որ մտածել ենք, որ պիտի գանք էլի անպայման, որովհետև իրանք ինչ էլ ասեն, հաստատ ճիշտ է լինելու կարծիքները։ Մարած եթե լավ բան ասում եք։ Չէ, եւ նույնիսկ քննադատությունը։ Քննադատություն, այո, ինչու՞ չէ։ Վերջ։ Այս օրերի ընթացքում ժյուրիի անդամներին ներկայացվել են տարբեր ժանրերի եւ որակի երգեր։ Ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ մասնագիտություն ունեք դուք։ Երաժիշտ։ Դաշնակահար։ Վոկալիստ եմ։ Դաշնամուրի դասատու, երգահան։ Ինչպես եք վերաբերվում փոփոխություններին։ Աշխատել եմ պրոյեկտի համար։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Ով կարող է երգել այս երգը։ Սոնա Ռուբենյանը, Քրիստինե Պեպելյանը, Սուսանա Պետրոսյանը, Անդրե։ Անդրեից խլելու ենք էս։ Հասկացա, Անդրեի որն է։ Բայց երգերը չեմ կարա։ Մի պահ կար։ Դամի Արմենի հետ է, այդ չէ, մի հատ ուրիշ կար։ Գարիկ Պապոյան։ Գարիկ Պապան, ով վերջ։ Նորի երեկոնի ջա պատկերացնում Գարիկը ոնց պետք է երգը կատարեր։ Վարդերը շատ փշոտ էին։ Շատ։ Հա,
А что такая добрая? Не, я сказала, что это первая песня, поэтому может. И последняя, надеюсь. Шишон, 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 ояга, шишон, ояга, ояга. Амен, мы кем идем в базу? Шишон из лоя базы, из добрая база. Непонятно, это ничего. Арсене лирик чёт кем уже? Амен у нас каньяки топтома. Ха-ха-ха! Баланс обернела. Ha, ես բալանսի մեջ եմ, ես բալանսի մեջ եմ, ճիշտ։ Ինքը կանյակը խմում, դզվում է։ Քեզ ինչ արել։ Քեզ ինչ արել։ Վարդերի գիրքն է կծել։ Ինձ ես տես այս երգի մեջ, հասկացա՞ք։ Եվ իհարկե ում եք տեսնում որպես կատարող։ Համլետ Գևորքյանին։ Կարող եք իմ առնել տայի։ Հակին տարասեր, ինքը մուրազեր, իմ չքնաղ յարը։ Sari malala, haki tarazer, inka murazer, im chknaghyara, sari malala. Անկեղծ ասեմ, ինձ դուր եկավ երգը։ Ձեզ պետք է ասեմ ոչ։ Շնորհակալ եմ Ջիգարով կատարման համար, երգին ասում եմ ոչ։ Ասում եմ ոչ։ Բայց մեկ է, 100% այս երգը խնջույքներ, ես լինե, ես երգը լինե, կպարեի հավեսով։ Նսիրաց յորը, սենց հավեսով մեկը երգել, հարսանքի ժամանակ էս է քավոր լինեի, կելնե սենց շաբաշով բանով հավեսով։ Տրա-տա-տա-տա, ատրա-տա-տա-տա, ռա-տա-տա-տի-տա-տա-տա-տա-տա։ Նսիրաց յորը, Եվ էլ հիմա չեմ ամպերում, երբ կլինես իմ գրկում։ Չափազանց հասարակ երգ, որը ոչինչով չառանձնացավ նմանատիպ մեր եթերը հեղեղված երգերից։ Ժպիտը կորեց Գրիգորի դեմքից։ Ռիվարիժե սյոնանաս, եսլի էտը պեսնը պրաշլա, տո ի էտը դաժնա։ Չպատկերացրեցի, ասում եմ ոչ։ Ես ասում այո։ Ես ասում եմ ոչ։ Ես էլ եմ ասում ոչ։ Դամ դամ տարար դամ դամ Նանանինը վաստոկը հանես։ Չես կարա հանես։ Կարաս։ Ես մարդ երկը վաստոկով է գրել։ Ուզում ես հանեմ։ Դամ դամ դարան դամ Ես հիմա քո երգը արդեն գրեց։ Այդ ուրիշ բաներ։ Վերևտեղ պիտի երգեի։ Բայց ասում պիտի ասեր, այո, գիտես։ Չես գիտես մեր աղջիկը։ Որ Գարիկը փորձեր աշխատել։ Ձերքերը քո բարձր վերև գանչիր դուսեր ելին ճուշեր վազիր հասնես ուշե արդեն Ta-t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 a-
Shush, we said,
Արսենը։ Արսեն։ Շատ էմոցիոնալ այդպես։ Աշուն փորձել եք գրել, բայց կարծում եմ չեմ մտածել, ուղղակի եկել եմ մասնակցելու։ Պատոն վերնյումսյա 14 համար։ Պատոն վերնյումսյա, պատոն վերնյումսյա, ախ պատոն, պատոն վերնյումսյա, պատոն։ Մեկ մեկ մտածում ես մուշ ստույ տակի վեշի ձևը։ Վերնյումսյա, պատոն վերնյումսյա, ախ պատոն, վերնյումսյա, дорогая моя, ты вернешься. Спасибо. Спасибо, Олимпийский. Գրիշը միացրին աղջկատը, սե նա եղել է, իրեք ժամ կնումա։ Գեղեցիկ, սիրոն պուպուշ զար, մենք որ դենք հանդիպել, որտեղ ենք հանդիպել։ Որը գայտ ֆիլմի նկարահանման ժամանակ։ Մարդ նկարահանման։ Ես պակել եմ դրները իմ սրտի և սարեցրել եմ հույզերը անցյալի, բայց դու վարում ես ինձ ինչպես արեգակ, վերադարձնում ես խոսքերը կարևոր, և ինձ գրկում համբուրում ես ամեն օր, դու նվիրում ես աստղերը այն բոլոր, և ինձ տանում մի աշխարհ հեռավոր, աչքերը մոտենում են, շուրթերը լուր հատվում են, երկու սիրտ միանում են ու դառնում են մի աշխարհ, հիմա ես հավատում եմ, որ սերը արթնացնում է քո մեջ պահված հույզերը այն անմար։ Գարիկա նշեց, թե ինչքան գեղեցիկ էր նվագակցությունը, բայց Գարիկը չնշեց, թե ինչքան գեղեցիկ եք դուք նայվում մեր։ Այո, շատ կինոյի կարող։ Շնորհակալ եմ։ Եվ իրականում ինչ երգեցիք, ինչ խոսքեր, որ դուք երգեցիք, ես այդքան նվիրական երգում եք, որ ես ամեն խոսքին հավատացի, ամեն խոսքին։ Պետք է ասեմ ոչ։ Ցավոք, ես էլ եմ ասում ոչ։ Ոչ։ Ցյուն աղջիկա, բոյով երբ էլ վատը չէր։ Ես այս պահին համաձայն չեմ իմ կոլեգաների հետ, նույնիսկ նեղանում եմ նրանցից և ասում եմ այո։ Լավ էլի, չէի սպասում, քան քեզ տենց սիրուն ու ինչ ասես ասացին, են արմովը ես չի, են չի, չգիտեմ ինչ ոչ ասացին։ Նո վատ են արմովը չանցավ երկը, այդ է արմովը։ Ոչ ինչ, մյուս երկը սկանցնի։ Դու զմալվում է իր։ Սինից է կրասատե, ի վսոքովա։ Վավսիղ զմուսվսոքովա։ Ես քանի որ ես երկը չանցավ, ես երկը մնաց, իսկ մնաց, գիտես, որտեղ օդում, իսկ դու կարող ես այն օդից վերցնել և անել այն, ինչ պատկերացնել, որ մենք պետք է անենք։ Եղավ, Գարիկ։ Չէ, այդքան չեք, Անյակ ես վերջ վերջը բերես։ Հույսս դու է իր վերջում, գոնե ասիր, արի փորձենք, լավ, թող մնա։ Սյուզի Մարգարյան։ Բարև, Սյուզի Մարգարյան։ Նվիրվիրինց, այս գիշեր կարոտի ուր սիրո անթիվ հեքիաթներ, ջերմացրու ինձ նվիրվյուր համբյուրներ, հեբերարնենք ու սավարնենք այս գիշեր, հազար ու բյուր գիշերներից այս մեկն է, նվիրիր ինձ որ խենթանամ այս գիշեր, երկերից իմ հարյուրավոր այս մեկն է, իրեմ կեզ որ պարվես ինձ այս գշեր, արևածակ մի բացվիր մի կից մասիր, արավոտ մի լուսացի կիչ ուշացի, թող գիշեր նես գետ մի կից
Սիրելիս որ համբյուրներով ինձ արի բավական է այո շատ հասկանալի շատ սպասելի հիմա կասեմ պրիմիտիվ շատ պրիմիտիվ էր էստիս սիրած խոսքեր ասելու եմ ոչ ոչ ես ասում եմ ոչ ոչ տրամադրությունը լավ է չէ լավ է անկախ ամենից այո սպասում եմ չորս ոչ ես էլ տենց ոտ տրամադրություն իմ ասի ոտ կարծիք է բացարձակ կատակմի կողմ Սյուզի ջան քեզ հաջողություն եմ շնորհակալություն ձեզ նմես ոք քո նմանատիպ ձեր նման մարդիկ շատ լինեն ուրախ զվարթ ի՞նչ ա եղել որ բանը չի եղել հետ արձակով են աշխատում դիսմուս կարի հիմա դուք նշում եք ստեղ մենք նշում ենք մեր պատասխանը չէ ոչ թե այն ինչ որ անցելա թե չէ մեր պատասխանը բայց շատ լավ որ ամենավերջի կաստինգին նոր արձանում ես շատ նատում եմ քո ուշադրությունը աշխատանքի ուշադրությունը չէ լու մտածել եմ 3 օկի 200 օկու լսել եմ հիմնականում դա սա չի Ես երկրորդ անգամ դուք ինչ ինձ մերժում եք։ Ֆինիտա լա կոմեդիա։ Այսօր լսումների վերջին օրն է, բայց բազմաթիվ բացահայտումներ դեռ արջևում են։ Բարև ձեզ։ Ես Հրանտ Մուրադյան եմ, 27 տարեկան, ծնվել եմ Մեծամոր քաղաքում։ Ստեղծագործել եմ վաղ տարիքից, բայց ավելի լուրջ սկսել եմ մոտ մի 4-5 տարի զբաղվել։ Բացի ստեղծագործելուց, Հրանտը նաև երգիչ է, համերգային տարբեր ծրագրերով հանդես է գալիս որպես մենակատար։ Երբ լսեցի, որ պրեմիերա նախագծի մասին, շատ ուրախացա, որ նաև ժողովրդականն է ներառվել։ Ինձ համար, որ անկեղծ ասեմ, էական չի, չգիտեմ, հաղթանակ կամ իհարկե, եթե կա մրցակցություն, բնականաբար, եթե մասնակիցը մասնակցում է, ակնկալում է նաև հաղթանակ, բայց այս այն դեպքն է, երբ ավելի շատ իմ նպատակն է ներկայացնել իմ ստեղծագործությունը, թեկուզ լսելի դարձնել տարբեր միջոցներով, տարբեր հանրային միջոցներով, որ հասանելի լինի նաև ժողովրդին։ Երեք երգ ես այսօր ներկայացնել։ Այ ո՞նց ես ընտրել, ինձ միշտ հետաքրքիր է։ Ո՞նց է ընտրում հեղինակ այդ երգերը։ Բաստա շատ երգեր ունես, չէ՞։ Այո։ Չէ, ո՞րն է, ո՞նց ես գտնում այս շարեկան, սայա ուսա։ Ավելի սիրային երգեր եմ ընտրել, որ։ Ահա։ Տարբեր տարբեր թեմա, տարբեր են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հրանտ Մուրադյան, 27 տարեկան, քաղաք Մեծամոր։ Մասնագիտությամբ։ Տարբեր մասնագիտություններ ունեմ։ Երաժիշտ եք։ Երաժշտության այդ մասնագիտությունն էլ ունեմ։ Եվ որքան երգեր ունեք արդեն գրված։ 50-ի մոտ։ Շատ լավ, դուք եք երգելու ներկայացնելու։ Այո։ Խնդրեմ։ Փայլող լուսինը երկնայի Սոլքիտ խանդում է տակում, արևի շողերն են անգամ, կեզ տեսնելիս թաքնվում, փայլող լուսինը երկնային, Սոլքիտ խանդում է տակում, արևի շողերն են անգամ, տեսնելիս թաքնվում, թեկուզ աշխարհն իմ է լինի, քո նմանը չեմ գտնի, խոնարհու ես զվարթ աղջիկ, ափսոս սիրտդ ինձ ամաչիկ, թեկուզ աշխարհն իմ է լինի, քո նմանը Հոնարում ես զվարթ աղջիկ, ափսոս սիրտդ ինձ ամաչիկ։ Երկու բառ եմ ուզում ասել, հալալա Հրանտ, իրոք հալալա։ Թե բարձրանաս վերամբերից, Ես չայտվես վար արևից, թե որ թոշնես, իչնես երկիր,
կսպասեմ, բայց չեմ սիրի, թե բարձրանաս վերամպերից, թե շայրվես վարարևից, թե որդոշնես, իչնես երկիր, կսպասեմ, բայց չեմ սիրի, թե կուզ աշխարն իմ նելի, Սիրտին ծամաշի, թե կուզ աշխարնի մնելինի, կոնը մանը էլ չեմ գտնի, խոնարու ես զվարտաղջիք, ավսո սիրտին ծամարջի, խոնարու ես զվարտաղջիք, ապսոս սիրտատ ինձ ավանջի։ Հաջորդ երկրան։ Ել չեմ գտնիներ, չէ սա։ Ել չեմ գտնիներ։ Ու վարդադրիչի ժող երկիչները երկեն։ Այո։ Զուլանախթի որ է սարերի, Սարավ սիրտաշի հագերում, մեկ համպույր տոր իմ նազելի, կո համպույրն եմ ես պապագում, մեկ համպույր տոր իմ նազելի, կո համպույրն եմ ես պապագում, Անցնենք հաջորդ երգին, էլի շնորհակալություն, չունեմ ճարը։ Արշալույսի շողերի հետ դուրս ելած, դու արեգակ երկանքից ներքևի չար, բարձրաշխարիկ տողմից ես ինքաց էրված, կուզեմ մոտ գալ աբախշուն եմ ոչ մի ճար, բարձրաշխարիկ տողմից ես ինքաց էրված, կուզեմ մոտ գալ աբախշուն եմ ոչ մի ճար, հայկական ուրիշա էլ, մեզ հոգի առազատ այլ, ոզորով չի, ոչ մի ճար, իսկապես կատարումը շատ լավ, երգերն են լավ։ Կուզեմ մոտ գալ աբախ, չունեմ ոչ մի ճար, չունեմ ճար, չունեմ ճար, կուզեմ մոտ գալ աբախ, չունեմ ոչ մի ճար, Վերջ։ Շնորհակալություն ձեզ նվագակության համար, առանձին ծափարություններ ձեզ իրականում, շատ ապեք։ Էլ չեմ գտնի, շատ դուր եկավ, շնորհակալություն քեզ այս երգերի համար, շնորհակալություն թող քո օրինակով պրոյեկտին միշտ գան նման հեղինակներ։ Շնորհակալություն։ Սա իսկապես շատ տաղանդավոր է։ Ու համեստ։ Ես այդպես եմ ձեզ հասկանում, որտև դուք ինձ հուզեցիք ձեր երգով։ Ես հուզվեցի։ Բա, իր Շուշանիկի շատ դժվար է հուզել։ Առաջի երկով, հետո մի քիչ հուզվեցի երկրորդով, երրորդով մի քիչ արդեն լավ էի։ Շատ տաղանդավոր եք,
իսկականն եք, հասկանում եք, իսկականը, ոչ մի ավելորդ, ոչ մի ավելորդ բան չկա, այն նա է, ինչ որ պետքն է, շնորհակալություն։ Ես չգիտեի, որ այսօր գրվում են այս ոգու մեջ երգեր, իրականում, եթե ես սա լսեի, չիմանալով, որ այսօր է գրվել, հաստատ կիմանայի, որ սա գրվել է իր ժամանակին, երբ որ այս երգերը, խոսքերը, ապրելակերպին համապատասխանում են մարդկանց։ Հիմա դու որ սա գրում ես, սա մեր իրականությունից չես գրում, դու փորձում ես մտնել այն իրականության մեջ, որ մեր ժողովուրդը ունեցել է այդ ժամանակ, երբ որ այսպիսի երգեր գրվել են։ Բարդ բան է, համաձայնեմ, բայց ես ինձ տեսնում եմ աշխատելիս, էլ չեմ գտնի երգի վրա։ Մի փոքր չեմ համաձայնի Գարիկի հետ, որովհետև Պաստորեն այդպես էլ է լինում, ասեմ ինչու, որովհետև երկերը հուզեցին բոլորիս, որովհետև այստեղ չկար իրականությունից կտրված խոսքեր, իմ կարծիքով, անգամ ես էլ չեմ գտնի, չունեմ ճար, այսինքն այնքան կյանքից վերցրած խոսքեր էին և ոչ մի այլևայլ բաներ չկային, ոչ բարդ խոսքեր, ոչ այլ իրականությունից վերցրած տրամադրություններ, այսինքն այն էր, ինչ ապրում է սիրահարված մարդը, փոխադարձ սիրով կամ անպատասխան սիրով սիրահարված, շատ բնական էր ամեն ինչ, դրա համար մեզ հասավ տեղ։ Ես բոլոր ձեր երգերին ասում եմ այո և ուզում եմ հորդորեմ բոլոր իմ ընկերներին, որպես իրանք բոլոր երեք երգին ասեն այո, որովհետև ամեն օր չէ, որ նման հրանտներ, կներեք, որ այդպես եմ ասում, ծնվում են և գալիս են նման պրոյեկտների։ Ես ուզում եմ, որ մենք երեք երգին էլ ասենք այո, իմ ավտարից հետո, եթե կարամ, կիրառեմ, այո։ Այո, երեք երգին էլ։ Ես մեծ հաճույքով երեք երգին էլ կասեմ այո, բայց գիտակցելով, որ մի երգի հետ ես կարող եմ իրոք աշխատել։ Ես ասում եմ Հրանտ Մեծամորցուն այո ընդհանուր առմամբ։ Այո, և բոլոր երգերին ասում եմ այո, բայց երկու այո ասում եմ էլ չեմ գտնի երգին։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզանից։ Հրանտ, դու շատ լավ հասկանում ես, չէ, որ ձևափոխվելը շատ հնարավորա շատ տարբեր ձևի հնչի։ Շատ հեղինակներ կարողա դա հիվանդագին ընդունեն, բայց դու պատրաստ ես, որ ձևափոխվելը անճանաչելի անգամ, ասես ես իմ երգն է։ Մինչև այստեղ գալը, իհարկե որոշակի առումով տեղյակ է, ինչ իրենից ներկայացնում։ Այս նախագիծը, հա։ Այս նախագիծը, գիտեի, որ փոփոխություններ հնարավոր է լինել, նորմալ եմ վերաբերվում, որովհետև ինձ էլ է հետաքրքիր, թե ինչ կարող է լինել երգերը, մի այլ տարբերակով լսելը ինձ համար էլ է հետաքրքիր, թե ինչ տարբերակ։ Թվում որ հեղինակ են, այո, հեղինակ լայ տարբերակ։ Դե ինձ սիրելի ընկերներ, կարծում այսօր շատ լավոր է, համար ենք այսօրը ավարտված, բայց հյապալությունը գերագույն հաջողական ժողովրդական երգը հաղթանակ է։ Այս լավն ես, չէ՞։ Պրեմիերը հերուստանը ԽԳՑ-ի լսումների 6-րդ օրն ավարտված է։ Հարյուրավոր երգերից ժյուրիի անդամներն ընտրել էին 47-ը, սակայն 47 երգից միայն 6-ը կանցնեն եզրափակիչ փուլ՝ 3 էստրադային և 3 ժողովրդական ժանրերի երգեր։ Այս պահին ժյուրիի անդամները և պրոդյուսերական անձնակազմը ևս 1 անգամ լսում են երգերը, որպեսզի ընտրեն լավագույնից լավագույնը։ Ահա շատ անգրագետ։ Սամը նման քնարկ անգրագետ է։ Շշուկի վրա հուզվեցի զգացիք։ Հիմա մեր գերխնդիրը դա է, օրիգինալ և հի դարձող երկենք ընտրում։ Ես ձեր հետ համաձայն չեմ։ Ես ձեր հետ համաձայն չեմ, որ օրիգինալ շատ երկը կդառնա հիտ։ Բայց ես շփվում եմ ձեզ հետ։ Բայց խոսքով ես ինչ ես դուրակ, անկեղծ եմ ասում, ինքը լավն է։ Ես համաձայն եմ Արսենից, որ օրիգինալը պարտադիր չի դառնա խիտ, դրանք մենք խնդրում ենք, որպեսզի լինի օրիգինալ և ունենա պոտենցիալ, որպեսզի դառնա խիտ։
այդ բառն էի մոռացել։ Զուտ, զուտ ուրիշ կերպ ձևակերպեցի անձավ։ Ես մի ծնծաղի քո ճանապարհի։ Ես դուր եկա շուշ շատ։ Հիմա էլ դուր գալի։ Օփ, գարուն, գարուն, շատ լավ է, ես ես դողեցի։ Այ, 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 ես կարալինի շատ սիրուն երգ։ Օ, գատ, գատ։ Այ, գատ, գատ մեզ։ Ասենը նա ստեպքովա բոլոր երկերն եմ, ես կերկեմ, ես երկեմ, բոլոր երկերն եմ։ Թող, կոմարինը ես գրկեմ։ Շատ անգրակ էդ բան չկա ես կրկներքին է։ Ակյո, եկեք ազատ լինենք, խարաշո։ Եկեք ազատ լինենք։ Հետա, էլի իրա, կիշկե։ Հենց որ մենք առաջրով կարեցինք, մենք կհասարակացնենք ես վիճակը։ Ես լրիվ քո վիճակի մեջ ա, գիտես։ Ես ինքներիս ձեպի բան եմ ման գալիս, ես էլ եմ տեսնում ոնց կնիս ա։ Որ էլ մտնել անհոգի, լե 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 շատ կայվ բանը, լե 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 Երեք ու կես։ Պտի մի բանով տարբերվես, չէ։ Զուտ ես սուբյեկտիվ բան եմ ասում։ Զարայի երգը գարունից շատ ավելի շատ եմ տեսնում ու պատկերացնում գլխիս մեջ։ Եվ չունեմ ճարը, գարունից շատ ավելի բան եմ տեսնում ու պատկերացնում, բայց գլխիս մեջ ես։ Զուտ սուբյեկտիվ։ Բացի այս 8 երգից, նույնիսկ չեմ ասում 6 երգից, բացի այս 8 երգից, որ մենք ես չունեմ տենց երգ, որ գարիկի պես չունեմ։ Սաֆարյան։ Ես գող եմ։ Դու գող ես։ Լինել։ Տենց օրինակ երգեր կա, որոնք միանշանակ իսան են տեսնում, միանշանակ ես չեմ տեսնում այդ նույն երգը։ Նենց ստացի, որ իմ մոտ ընկնի են երգը, ոստի վնաս այդ երգին։ Ինձ էս ավելի համոզիչ է, էս գոնե ֆորմա ունի, հետաքրքիր բան ունի, քան այն։ Եկեք 6-ին թողնենք ու բրցնենք, եկեք 6-ը երգ թողնենք։ Հա, արդեն լավ շատ մնում է։ Եկեք 6-ը երգ թողնենք, դա ինտերեսնա, когда 6 песен։ Հա, ավելի правильно, 8, 10, 5 չի, 6-ը, 6-ը եկեք։ Դավայցի ես եմ քո։ Պրեմիերա նախագիծը նոր փուլում է։ Երկարատև քննարկումներից հետո ժյուրի անդամները հարյուրավոր երգերից ընտրել են 6 ստեղծագործություն։ Այսօր մենք հեղինակներին հրավիրել ենք հարցազրույցի։ Նրանք դեռ չգիտեն, որ ժյուրի անդամները կայացրել են իրենց որոշումը։ Նրանք չեն էլ պատկերացնում, որ իրենց երգերը արդեն եզրափակչում են։ Նրանց անակնկալ է սպասում։ Չես անգամ կստացի բանա, գիտես չէ։ Զար։ Լիքը լավ երգեր ա եղել։ Մհմ։ Չգիտեմ, չքանով ես տեղակ։ Չէ։ Վիբրը մեծ էր ու հատկապես լավ երգերի։ Ժողովրդական երգերը շատ-շատ էին, այս պրեմիերային։ Ընտրություն էլ ուզում ասեմ, բավականին մեծ էր, չենք սպասում այդքան շատ էլ, այսինքն լավ է դիմը, որ մյուս կողմից է կոնկուրենցիան հաստատ ավելի։ Ես մի քանի հատ լսել եմ, արդեն պատկերացնում եի, որ իրոք լավ երգեր կլինեն, հա։ Կոնկուրենցիա։ Որ ինչ կա արդեն կա մնացածը։ Կոնկուրենցիա։ Նաև ժյուրին լա արդեն ոնց որ սենց շշկրված վիճակում, որ ու մտրի դեր ընտրությունը։ Հա։ Ես հուսամ։ Զարդե, ժյուրին արդեն կայացրել է իր որոշումը։ Որ որոշումը։
ձեր երկը եզրափակչում է։ Հա՞։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Ո՞վ շնորհակալ։ Այսինքն այդ 6 երկերի մեջ է։ Այո։ Ա, ինչ լավ։ Լանայի արևելքը եզրափակչում է։ Ես չեմ հավատում։ Ո՞վ է ասել այդ հանգստացի։ Չէ, համել հավատում։ Քո երկու երկը վեցնակում է։ Շնորհակալ եմ քեզ։ Շնորհակալ։ Քո երկերից մեկը եզրափակչում։ Այ շատ շնորհակալ եմ։ Սկապս։ Ձեր համատեղ երկելա եզրափակչում։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ մերսի, ենքան ուրախ ենք, որ ես չեմ կարողանում արտահայտվել ավել։ Շատ, շատ շնորհակալ եմ, շատ, ինձ հիմա դուքանակ ընկալի բերեցիք, ես զարմացած եմ ու չգիտեմ, հիմա շատ ուրախ եմ։ Շատ ուրախ եմ ու շատ շնորհակալ եմ բոլորին։ Հաջորդ շաբաթ երգերը կանցնեն ընտրության ևս մեկ փուլ։ Երգիչները կլսեն երգերը և կդասակարգեն ըստ հորիզոնականների, ովքեր են երգիչները, ովքեր կլինեն նրանց խորհրդատուները։ Այս ամենը մեր հաջորդ ծրագրում։ Պրեմիերա, երաժշտական նոր լուծումներ։